Ով տանը բլինչիկ ունի, թող ձեռք բարձացնի։ Սիրելիներս, քիչ անց կհանդիպեն։ Բարի լույս, բարի օր, բարի երեկո, ողջույն բոլորին։ Սիրելիներս, հույսով եմ, որ լավ եք, ամեն ինչ լավ է։ Դե ինչ, բարի գալուստ իմ ալիք, բարի գալուստ իմ խոհանոց, սկսում ենք նոր օր, նոր վլոգ, նոր մտքեր, նոր բաղադրատոմսեր և նոր բարձր տրամադրություն։ Դե ինձ սիրելիներս, մեզ մոտ առավոտյան ժամ է և ես պատրաստում եմ նախաճաշ։ Նախաճաշի համար արդեն էկրանից երևում է, որ կողքից դրված է երկու սմբուկ։ Ընդամենը ինչ է պետք, սմբուկ և ձու այսօրվա նախաճաշը պատրաստելու համար։ Հիմա միասին կպատրաստենք նախաճաշը ու հետո կհանդիպենք ճաշի ժամին, կպատրաստենք ճաշը և ընթրիքը։ Դե ինձ սիրելիներս, մոտեցնեմ էկրանը, սկսենք պատրաստել նախաճաշ։ Ահա նախճիկներ ջան, ինչ ունեմ այստեղ, ունեմ երկու սմբուկ, ինչ գեղեցիկ սմբուկներ են փայլուն, դեռ չեմ լվացել, հիմա մի հատ կլվանամ, կմաքրեմ, մի լավ մանր փոքրիկ խորանարդիկների կկտրատեմ և մեզ անհրաժեշտ է լինելու ձու, իհարկե ես այստեղ դրել եմ, շատ ձու եմ դրել, ես չգիտեմ ինչքանը կօգտագործեմ, աչքաչափով, դա կախված է իմ թավայի չափից և թավան են արդեն գազոջախի վրա է, հիմա այնտեղ ձիթայուղ կլցնեմ ու կշարունակենք, դե ինչ ես մի հատ արագ մաքրեմ, լվանամ, մաքրեմ սմբուկները և շարունակենք։ Ահա սիրելիներս, հիմա ես սմբուկը պետք է կտրեմ այսպիսի խորանարդիկներին, ահա։ Տեսեք, այ այսպիսի խորանարդիկների, հիմա որպիսի ձեզ շատ չձանձրացնեմ, ես արագ կտրատեմ և տապակեմ, խորանարդիկների կտրատեցի և մի քիչ ձիթայուղով այսպես տապակվում է, այսա մի քիչ էլ թող տապակվի, գույնը մի քիչ կփոխի ու արդեն կհանեմ գազօջախի վրայի ու շարունակենք։ Ահա սմբուկը արդեն տապակվեց, գեղեցիկ գույն է ստացել, հիմա ես գազօջախը կանջատեմ, գազօջախը անջատեցի ու հիմա այս տարայի մեջ կկոտրեմ ձու, մոտավորապես իմ մյուս մեկ ուրիշ թավա եմ վերցրել, այդ թավայի չափով երևի կկոտրեմ 6 ձու, ահա սիրելիներս, կոտրեցի 6 ձու, մի լավ կհարեմ ու այստեղ ավելացնեմ մի քիչ աղ, մի փոքրիկ աղել հիմա սմբուկի վրա կավելացնել, որովհետև նոր համտեսեցի, զգացի, որ աղը քիչ է։ Ահա, հիմա սմբուկը անմիջապես հենց այսպես տեղափոխում եմ ձվի վրա։ Ահա, դնեմ սա մի կողմ և մի լավ խառնում։ Ուրեմն, սմբուկը տապակեցի, կոտրեցի 6 ձու ու սմբուկը տապակած լցրեցի ձվի վրա, սիրելիներս, հիմա վերցրել եմ մեկ այլ թավա, հիմա կդնեմ գազօջախին և ուրեմն թավայի մեջ լցնում ենք մի քիչ արևածաղկի ձետ, շատ չենք լցնում, քիչ, ես միշտ դա կրկնում եմ, որովհետև ես իմ թևը վառել եմ, դրա համար ես միշտ գուշացնում եմ, որ ձեզ շատ քիչ ենք լցնում ու այս ամենը տեղափոխում ենք թավայի մեջ, ահա սիրելիներս, ահա մի թեթև կխառնենք, որպեսզի մեջ տեղը բուն չմնա,
Aha, հիմա իրան այսպես մի թեթև շարժում ենք, որ տեսնում ենք արդեն մի քիչ պնդացել է եւ իրան անմիջապես շրջում ենք։ Ահա սիրելիներս, ես չգիտեմ ոնց անեմ, որ պիսի լավ երևա։ Վերափոխում ենք։ Կողքերը մի քիչ այսպես իրար վրա կբերենք։ Տեսակ ինչ գեղեցիկ է ստացվում։ Այ այսպես։ Այսպես որ սեղմում եմ, արդեն զգացվում է, որ ձուն մեջը եփված է։ Թողնեմ 1-2 րոպե եւ վերջ, արդեն կանջատեմ գազոճախը ու կտեղափոխեմ ափսեի մեջ։ Ահա սիրելիներս, վերջ, կտեղափոխեմ հիմա ես սա ափսեի մեջ ու կշրջեմ։ Ահա, վերջ։ Տեսեք, սմբուկով եւ ձվով այսպիսի գեղեցիկ ձվաձեղ պատրաստեցի այսօր։ Թողնեմ մի քիչ թողսարի ու կկտրեմ։ Ահա ժողովուրդ, հիմա կկտրեմ ու դուք տեսեք, թե ինչքան լավ է ստացվել։ Տեսեք, ես մոտեցնեմ, կտրած, տեսեք։ Աղջիկներ ջան, նորից ձեզ բարի օր։ Նորից ես միացա եւ հիմա եկել է ժամը պատրաստելու ենք միասին ճաշը եւ ընթրիկը։ Ուրեմն, մի քիչ sense, մի քիչ զրուցենք ու անցնենք պատրաստելուն։ Շատ մի հետաքրքիր բան եմ սովորել երեք։ Ուրեմն, մեր սեդան, իդեպ, չգիտեմ, մի քանի բան եմ ուզում ասեմ, մի գուցե ես մի քիչ խառնված ստացվի։ Մեր սեդան, մեր բլոգեր սեդան ապրում է Երևանում, ով որ չի ճանաչում իմ հետևորդներից, միացեք իրալիքին սեդա գրական էջեր։ Սիրելիներս, շատ հետաքրքիր, ինքը վլոգներ է պատրաստում, ընթերցանություն է անում, պատմում է մեր պատմության մասին, խոսում է մեր հավատքի մասին, շատ հետաքրքիր գրագետ, կիրթ մի անձնավորություն։ Սեդա ջան, դու ուղղակի հրաշք ես։ Մի խոսքով, եւ երեք, ինքը մի այսպիսի շատ հաճելի ինձ ինչ sense մի ինչ ասեմ, մի հատ sense սյուրպրիզ էր արել եւ շատ հետեւորդներ ինձ երեք միացել են Սեդայի խորհրդով, որի համար անչափ շնորհակալ եմ եւ շատ զգացված։ Մի խոսքով, ժողովուրդ ջան, եթե ես ունեմ հետեւորդներ եւ չեն ճանաչում Սեդայի էջը, միացեք, տեսեք, իհարկե իր էջը խոհարարական չի, գրական է ավելի, շատ հետաքրքիր է, միշտ էլ սովորելու բան ունենք սիրելիները Սեդայից, ամեն ինչ, ամեն լավ բան կարող եք սովորել, երբեք ուշ չի սովորելու համար եւ ամոթ չի։ Դա այդպես, եւ երեք ես ինչ եմ սովորել Սեդայից։ Երեք տեսա, որ ինքը նոր տարվա ավելացել էր իրենց տանը խոզի ազդր եւ ինքը պատրաստեց չախոբիլի։ Ես օրինակ միշտ պատրաստել եմ պիցա, կտրատել եմ կամ հետո տապակել եմ, պատրաստել եմ կամ պիցա կամ ուղակի տապակել եմ, մատուցել եմ կարտոֆիլով կամ բրնձով, բայց երեք տեսա Սեդան պատրաստեց չախոբիլի եւ արդեն էկրանից այդ համն ու հոտը ես զգում էի։
Շատ ապրես, շատ շնորհակալ եմ Սետա ջան, որ քեզանից ես կարողացա էլի ինչ որ մի բան սովորել։ Դա այդպես։ Եվ անցնեմ մի թեմայի նույնպես, սիրելիներս, իրոք ինչու եմ դա անդրադառնում այդ թեմային, որովհետև այդ նույն հոգս ասեմ, հա, ես էլ ունեմ այդ մտածմունքը, որովհետև ի սկզբանե իմ ալիքը բացելուց ես չէի մտածել, որ պետք է լինի խոհարարական։ Ես որոշել էի, որ պետք է լինի ուղակի մի քանի խոհարարական վլոգներ կնկարեմ, պարզապես հենց իսպանական ազգային իրաց կերակրատեսակներից, ու հիմնականում նպատակը այն էր, որ ես պետք է նկարեմ շատ գեղեցիկ ամրոցներ, պատմական վայրեր, հին այստեղի գյուղերը պետք է գնամ, նկարեմ եւ արել եմ։ Բայց սիրելիներս, երեք սեդան անդրադարձավ այդ հարցին, ես անցյալ տարի նույնպես անդրադարձել էի այդ հարցին եւ հիմա նորից անդրադառնում եմ այդ հարցին։ Սիրելիներս, խոհարարական էջեր շատ կան։ Ամենքը եփում են, ամենքը յուրովի, բոլորի եփածները շատ համեղ են, նորություններ շատ կան։ Համաձայն եմ, շատ հետաքրքրում են։ Շատ հավանում եմ բոլորի ամեն արածը։ Ու ուզում եմ խոսել նրա մասին, որ դիտումները, ես որ նայում եմ ստատիստիկայով իմ ալիքի դիտումները, ավելի շատ դիտումներ կան խոհարարական վլոգների վրա, դիտումները ավելի շատ են, քան այն վլոգները, որ ես գնացել եմ Իսպանիայում, այն խուլ գյուղերը, կարելի ասել, գնացել եմ շատ հետաքրքիր ամրոցներ, որ ունեն շատ հետաքրքիր պատմություն, եւ այդ շատ եմ ցավում, որ այդ վլոգները ունեն քիչ դիտում։ Սիրելիներս, դուք կճամփորդեք, եւ այդ վլոգները ես պատրաստել եմ եւ ճամփորդող մարդկանց համար, եւ ոչ ճամփորդող մարդկանց համար։ Ինչու՞։ Չճամփորդողները, որ հնարավորություն չունեն, չեն կարող ինչ-ինչ պատճառներով ճամփորդել, նրանք կտեսնեն այսպես։ Եվ ճամփորդողների համար հիմա կզարմանաք, թե ինչու։ Որովհետև եթե ճամփորդում ենք, օրինակ հենց ես, եթե ես գնամ Ֆրանսիա, գնացել եմ Ֆրանսիա, գնացել եմ Վիեննա, հենց մանենք եկել կենտրոնում, մեզ ավելի հետաքրքրել է կենտրոնը, որ ավելի գեղեցիկ, շքեղ շենքերը, այդ ամեն ինչը գրավիչ է եղել, բայց այն ինչը, որ ես նկարել եմ, այդ պատմական, այդ ամրոցները, դա դուք պետք է դա տեղը իմանաք, որ գնաք, այդպիսի տեղեր ոչ մեկը չեն գնում։ Օրինակ, եթե ես գնամ Ֆրանսիա, կգնամ Էֆելյան աշտարակը, եւ այլն, չեմ գնա այնպիսի մի խուլ գյուղ մտնեմ, ասեմ, դե չեմ հասկանում, այդտեղից ես ոչ մի բան չգիտեմ։ Հետաքրքրությունը միշտ տալիս ենք կենտրոնին։ Դրա համար ես նկարել եմ այդպիսի խուլ գյուղերը, գնացել եմ ամրոցները, նկարել եմ։ Ես ավելի շատ ուրախ կլինեմ, որ հետաքրքրությունը լինի հենց դրա մեջ, քան եփելու խոհանոց, առօրյա, մի խոսքով, առև դուր, եւ ասեմ, դա է մեր հոգսը։ Այնպես որ ժողովուրդ ջան, եւ Սեդայի ալիքը, եւ իմ ալիքը ի սկզբանե եղել է այդ նպատակով, որ լինի Սեդան գրական էջերը, անդրադառնում է գրականությանը, եւ իմ նպատակը եղել է էքսկուրսիաները, որ ես գնամ գեղեցիկ այդ պատմական 16-րդ դարի ամրոցները նկարեմ ձեզ համար։ Բայց հիմա իրոք շատ եմ անհանգստանում, որ երկար ժամանակ է չեմ գնացել, չեմ նկարել, եւ պետք է այսպես ակտիվացնեմ այդ փուլը։ Դե ինչ, սիրելիները, շատ խոսեցի, հիմա անցնենք պատրաստելուն։ Երեք սեդան պատրաստեց ազդրով, եւ ես այսօր պատրաստելու եմ բլինչիկով։
De հիմա ինձ ասեք, ով տանը ունի բլինչիկ, թող ձեր բարձացնի։ Մենակ թե չոսեք, որ բոլոր բլինչիկները տապակել եք, գերել եք, արդեն վերջացել է։ Չէ, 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 ես այդպես համաձայն չեմ։ Սիրելիներս, եթե ունեք բլինչիկ, ապա հանեք սառցախցիկից և տեսեք, թե ինչ ենք այսօր պատրաստելու մենք բլինչիկով։ Դե ինչ, մոտեցնեմ էկրանը ու սկսենք։ Ընդամենը մեզ պետք է բլինչիկ, տոմատի մածուկ, բեչամել և վերջ։ Ու մի փոքրիկ է երևի քերած բաներ, դա արդեն ըստ ցանկության։ Սկսեցինք։ Ուրեմն, աղջիկներ ջան, ես էստեղ ունեմ բլինչիկ, հանել եմ սառցախցիկից, երեք երեկոյան հանեցի, թողեցի սառնարանում և ինքը կամանց-կամանց հետ եկավ, ընդհանրապես ճիշտ է, որ եթե սառցախցիկից ինչ-որ մի բան հանում եք, դրեք սառնարանում, որպիսի ինքը իրանով այդպես հետ գա։ Ու այստեղ ունեմ հավի տոտիկներ, որ պետք է սայլ պատրաստեմ ընթրիքի համար։ Հիմա ես ձեզ ասեմ գները, 1 եվրո 80, եղունգս պոկվել է ժողովուրդ ջան, տեսեք, 1 եվրո 84 սենց սա է, և 1 եվրո 94 սենց սա է, կիլոգրամը արժե, հիմա ասեմ, ահան, կիլոգրամը արժե 4 եվրո 5 սենտ։ Եվ այստեղ կշռում է 479 գրամ, ահա սիրելիներս, սա էլ այսպես, իմ աղջիկը սա չի տեսել, որ տենա խոհանոց չի մտնի, գիտեք չէ, ահան, դա էլ այդպես, հիմա ինչ ենք անելու, լավ, տեղադրեմ հեռախոսը, հիմա տեղադրեմ հեռախոսը ու սկսենք։ Ահա սիրելիներս, ամենասկզբում սկսեմ պատրաստելը բեչամելը, իմ ալիքում կա թե ես ինչպես եմ պատրաստում բեչամելը, բայց ոչինչ, ես նորից ցույց կտամ, մի փոքրիկ կտոր կարակ և այստեղ ավելացնում եմ կաթ, իհարկե աչկաչափով և շատ չեմ պատրաստելու, ահա ինչ շատ քանակի պետք չի, գուցե մի քիչ էլ, այսքանը բավական է։ Ահան, ու այստեղ կավելացնեմ ալուր, ու մի լավ կխառնեմ, մի լավ կխառնեմ, որպիսի եփվի, դառնա լավ թանձր, ահան, ու հետո այստեղ կավելացնեմ մի փոքրիկ աղ, մի փոքրիկ աղ, մի փոքր մշնկույս, ու մի փոքրիկ է սև պղպեղ, շատ քիչ, վերջ, ու կսկսեմ անընդհատ խառնել, որպիսի գնդիկներ չառաջանը, միջև որ արդեն կթանձրանա, ահա սիրելիներս, սա էլ բեչամելը։ Ահան սիրելիներս, տեսեք արդեն ինձ մոտ բեչամելը պատրաստվեց, ահան, հիմա սա կդնենք այստեղ ու անցնենք այս կողմը, ուրեմն, ջեռոցի տապակի մեջ լցրեցի մի փոքրիկ տոմատի մածուկ, հիմա սա այսպես կտարածեմ, և կշարեմ բլինչիկները, ահա սիրելիներս, այսպես հերթականությունով գեղեցիկ շարում են բլինչիկները, կսեցի տոմատի մածուկը տապակի մեջ և շարեցի բլինչիկները արդեն պատրաստ, առանց տապակելու, և հիմա այստեղ պետք է լցնեմ վրա բեչամել։ Ահա սիրելիներս, հիմա վրան կլցնեմ բեչամել, և ինձ ձեզ ինչ հիշեցրեց, իհարկե կանելոնի, կասեք, այո, սա նման է կանելոնի, այո, այո, նման է կանելոնի, եթե դեռ չեք փորձել այս տարբերակով բլինչիկը, ապա պատրաստեք սիրելիներս, մի գուցե արդեն հոգնել եք միշտ,
Nu-i zevi, blinci că ta pachel. S-a plinit noruciun zer în tanicum. Aha. Aia spus. Pacheții beciamelov. Ամբողջ բեչամելը կօգտագործեմ։ Հիմա վրան կավելացնեմ մի փոքրիկ պանիր։ Ահա սիրելիներս։ Տեսակ։ Այնպես որ ուտելիք հին չի մնում տանը, ամեն ինչի ելքը գտնում ենք, այդպես չէ՞։ Հիմա սա ես կուղարկեմ ջեռոց ու պետք է մնա այնքան միջև, որ երեսը մի քիչ գեղեցիկ գույն բռնի, կարմիր, այսպես ռոզվի գույն ստանա եւ վերջ, որովհետեւ բլինչիկները արդեն պատրաստ են, ամեն ինչը պատրաստ է։ Ահա սիրելիներս, սա էլ բլինչիկով մեր այս հետաքրքիր ուտեստը։ Դե ինչ, ուղարկեմ ջեռոց, հենց անեմ ջեռոցից, նորից կմիանամ։ Ահա, աղջիկներ ջան, տեսեք, ջեռոցից հանեցի ու տեսեք, թե ինչ ընտիր է ստացվել։ Հիմա մի հատ էսպես նշան կանենք ու կկտրենք։ Այսինքն լավ չեմ գալ էկրան։ Ահա, ժողովուրդ ջան, տեսեք, ինչքան լավ է ստացվել։ Ահա, սա կլինի փոփոխություն։ Ահա, տեսեք, այ այսպես։ Ահա, աղջիկ ջան, աղջիկներ ջան, մոտեցնեմ, ավելի մոտիկից ձեզ ցույց տամ։ Տեսեք, թե ինչքան լավ գեղեցիկ տեսք ունի, համեղ, ախորժելի։ Դե ինչ, բարի ախորժակ բոլորին, կհանդիպենք ընթրիքին։ Առայժմ։ Աղջիկներ ջան, տեսեք, ուրեմն ինչ արեցի տոտիկները, ուրեմն կացայի մեջ է ջրով ամեն ինչ պատրաստ։ Հիմա այստեղ կլցնեմ մի քիչ աղ, սխտոր, այս, ահա, մի քիչ գազար, մի քանի դափնուտերև, ահա, դափնուտերև, ու պղպեղ, հատիկ պղպեղ, սև, կարմիր, սպիտակ, ինձ մոտ խառն է, բայց դուք ոնց ուզում եք, այդպես էլ լցրեք։ Ահա, հիմա սա կփակեմ ու կթողնեմ, որպիսի մի լավ եփվի, ու հետո շարունակությունը։ Ով մոռացել էր տոտիկների մասին, ես հիշացրեցի, տեսակ, ահա, սիրելիներս, սպասեմ միջև եփվի։ Ահա, աղջիկներ ջան, հավի տոտիկները եփվեց, երեսի հետ ոչ պիտանի փրփուրը թափել եմ, ահա, հիմա կտեղափոխեմ այսպիսի ափսեի մեջ։ Հաստատ գիտեմ, որ մարդիկ կան չեն սիրում այս հավի տոտիկները, մարդ կա, որ շատ է սիրում։ Ու ինչ եմ անելու հիմա։ Հիմա էստեղ, այսենց անեմ, էստեղ ճզմում եմ մի քիչ սխտոր, շատ չեմ անի, որովհետև չգիտեմ Կարենը ուզի թե չէ։ Էսի էսպես
մի քիչ լիմոնի հյութ, այսպես կճզմեմ լիմոն, այ այսինց, այսա մի լավ կխառնեմ, խառնվի ու վերջ, ժողովուրդ ջան, բարի ախորժակ բոլորին, ու այստեղ էլ մի քիչ թթուն է, սա իմ վերջին թթունամնաց է, ժողովուրդ ջան, այնքան հոմով թթու էր ստացվել, որ էլ ասելու չի, ու հիմա մենք այս մի քիչ թթուով հավի տոտիկները կվայելենք, դե ինձ սիրելիներս, այսօր էլ ինձ թվում է կարողացա լինել այսպես օգտակար և մենք նստենք արդեն մի կտոր հաց ուտենք, բոլորին մաղթում եմ բարի ախորժակ, դե ինձ սիրելիներս կհանդիպենք նույն տեղում, դուք արդեն գիտեք, որ մեր հանդիպման վայրը չի փոխվում, առայժմ